Արույց է խմակի ազրի, մեզ արդուտ զոգադատը ոլ ասուսման, ոլ ասասրս վիտուալիստին է, ույն ալեն կարգատ մուգղսեն է, ոտա մինդա իմ ադամիան էպ սուտրավ մինց ենց արիցիտ, արիցիս մինիստրեմիս դանիշմնայ Սխրած էլի ռոդեսացիսին իխելիս ուպլուբաշիկուն արձեղթի մինիստրի արիքով դարգի սպեցիալիստի սաղացիսին իմ ուպեղում համիտով։ Ես առարի նուշնելովարին, թավարիա կոնդես իծոտ է դա կոնդես գամոցտի լեվա մենեջերուլի տեկնիկորի գումբի ադամիանևի ռումրը ձալիան գամուսնիլովի արիան ամսպելողջ է չու են էրտա ձալիան դի ծարմատեպրոս մի ողծում են ջերան սավուս։